ուստի եւ ռուսմին պատասխանը վերցին դասավոր մասնակետ այստեղ հնչեցին առաջարկություններ երկրներից այդպեսներում եւ շատ համահունչ էր ինչ որ ես ցանկանայի ասել իմ ասելիքի հետ պատասխաններ հայտնել ծախկածը բոլորի թայպի է ուղղակի ներկայացնում իմ առաջարկությունները վերջին տարիներին առաջընթաց ծրու զարգացող ֆինանսային տնտեսությունը ծախկածում եւ մնացած սպասարկող ուղղակի մասը զբոսաշրջիկներին կարծես երբ մնաց, ինչ որ աշխատանքները արվեց ռեկորդությամբ, օրինակի համար կարող եմ ասել, այնտեղ մոտ արդեն 4 միջազգային փառատոներ ունենք, միջախաղաղներ, 3 փառատոն միջազգային բարի փառատոներ, մենք կրոնա մշակութային ունենք մեր HR-ի համալիրը, Օրբելի եղբայրների թանգարանը, բայց դա շատ լիճ է, և օգտվելով առիթից ցանկանում եմ ամեն առաջարկությունն է մշակույթի նախարարը հաճել է որ այստեղ է պարոն Ամիրյանը ծախկածոր քաղաքունի բավականին հին պատմություն եւ մշակութային ժառանգություն որը հավաքվել եւ կուտակվել է Օրբելի եղբայրների թանգարանում եւ մենք անում ենք առաջարկ ստեղծել ծախկածոր քաղաքի պատմության թանգարանը իր պատկերասրահով սա մեկ երկրորդը, քանի որ տեղը այստեղ է, երկրորդ առաջարկը օգտագործելով ճարտարապետի համալիրը, այդ առիթը կամ պատճառը, չգիտեմ, հիմնավորելով ծախկածորեն կազմակերպենք եկեղեցական երաժշտության միջազգային փառատոն։ Կարծում եմ շատ հնչեղ է, սա շատ երկրներում է դեարվում եւ ծախկածորեն իրոք տեղին է, դա տեղին է։ Երկու հարցում եմ նաև սպորտի նախարարին, մենք հանդիպել ենք, զրուցել ենք, բայց կուզեի, որ հնչեցնեի այստեղ, մենք պետք է կարողանանք հասնել նրան, որ կազմակերպենք իրոք օգտագործենք մեր ճոպանուղին հասնել միջազգային մակարդակի, բարձր մակարդակի լեռնադահուկի մրցումներ անցկացնելու, ճանաչելի դարձնելու ծախկածորը, հանրապետությունը, որը կնպաստի այդ մարզաձևի զարգացմանը։ Եվ երկրորդը, որի մասին մենք խոսել ենք, ֆիզիկական կուլտուրայի և սպորտի հայկական ազգային թանգարանի ստեղծմանը, պիտի հասնենք, որը կնպաստի այդ ձեռք բերած մշակույթը, որ սպորտի բնագավառում մեր ժողովուրդը ունի և մեր մարդիկները հասել են, թրկել դրանք հոշիացումից, կործանումից, ոչինչացումից, և աշխարհին ներկայանալ իրոք սպորտային երկիր։